որոշակի թվեր հայտարել, ինչ կլինի, հիմքում կլինի արդյոք աշխատավարձը եւ որոշակի բացվածում ինչը սպասում է։ Էական տարբերություններ բավականին ոչ հաստատված միջնաժամկետ ծախսերի ծրագրից քննարկող տարբերակում առայժմ չկան։ Դուք տեսել եք միջնաժամկետ ծախսերի ծրագիրը եւ տեսել եք 2019 թվականի հիմնական ցուցանիշները։ Այսինքն դա էլ չստասեն։ Այսինքն սոցիալական ծախսերը ավելանալու են, թե չէ։ Ես առաջարկում եմ ուսումնասիրել հաստատ թղթերը։ Ինչն է կարծիքը։